Սիրելիներ, ինչ պատգամ է այսօր Աստված հղում մեզ այս խոսքին առիթեր։ Ուրեմն երբ որ Աստված խոսում է մի բանի մասին, որին կոչվում է Աստծո խոսք, մենք այդ արտահայտությունը լսել ենք շատ անգամներ, 1000 անգամներ, 100,000 անգամներ։ Եվ բոլորս անգիր գիտենք ինչ է Աստծո խոսքը։ Բայց թե ընկալում ենք այդ Աստծո խոսքի կարևորությունը, մտնում ենք արդյոք այն խորքը, որտեղ որ Աստված մեզ պատվիրում է կամ չափը չանցնել, կամ էլ պատվիրում է, որպեսզի մեր մտքերը մերսենք, մարզենք, որպեսզի կարողանանք ճիշտ հասկանալ ինչ է ուզում ասել Աստված մեզ։ Որովհետև կարող է բոլորս խոսենք Աստծո խոսքից, բոլորս խոսենք Աստծուց, բոլորս խոսենք հավատքից կամ քրիստոնեությունից, բայց բոլորս չէ որ Աստծո խոսքի հետևորդ ենք։ Բոլորս չէ որ Աստծո խոսքի պահապաններ ենք։ Պողոս առաքյալի այսօրվա ընթերցվածքի մեջ շատ կարևորագույն փաստեր կար արձանագրված Եփեսացիներին ուղղված նամակի մեջ։ Այնտեղ խոսում էր Պողոս առաքյալը այն մասին, թե մենք ժամանակին ով էինք, իբրև հեթանոս ազգ էինք, իբրև կռապաշտ ազգ էինք, եւ այս աշխարհը ընկված էր չարի գիտության մեջ։ Մարդիկ ընկալում էին աշխարհը այնպես, ինչպես իրենց կմահաճույքներ թելադրում։ Մարդիկ ընկալում էին հավատքը այնպես, ինչպես որ իրենց շահաներ հետապնդում։ Դրա համար երբեմն քայլում էինք այս աշխարհում, բայց չգիտեինք ուր էինք գնում։ Ինչի համար ենք ապրում, ինչի համար ենք եկել աշխարհ, ինչի համար ենք այս աշխարհի վրա տխնում, տանջվում, տառապում եւ ինչի համար պիտի մեռնենք օրերից մեկ օր գնանք։ Եթե ասում է Պողոս առաքյալը ինչպես մեկ այլ նամակի մեջ, եթե մեր հույսը միայն այս աշխարհն է, ուրեմն մենք ողորմելիներ ենք, նույն հեթանոսական գաղափարախոսության մեջ ենք, նույն հեթանոսական ոչ իրականության մեջ ենք, որովհետև իրականություն գոյություն չունի հեթանոսության հավատքի մեջ։ Հեռատեսություն չկա, ճանապարհ չկա, նպատակ չկա, ուղի չկա։ Պարզապես այդ բային ապրում ես այդ բայի համար։ Ապագա չկա, գոյություն չունի։ Կարևորը այդ բային ուտես, խմես, հագնես, այդ բային կյանքը վայելես, քո կմահաճույքի համաձայն, եւ այսպես օրը փակվեց, գլուխը դրեցի բարձր քնա, նորից նույն առավոտյան արթնացար, նորից նույն ընթացքը, նորից նույն կյանքը։ Հիմա շատերը մեր իրականության մեջ, մեր հասարակության մեջ այսպես էլ ապրում են։ Ապրում են ուտելու համար, ապրում են պարզապես այս աշխարհի վրա, ինչքան հնարավոր է կյանքը ցոփ ու շվայտ վայելելու համար։ Բայց կյանքը միայն ցոփ ու շվայտ վայելելու մեջ չէ, կյանքը միայն ուտել խմելու մեջ չէ, կյանքը միայն հագնել, զուգվել, զարդարվելու մեջ չէ, կյանքը միայն լավ խոսքեր ստանալու, շոյված լինելու մեջ չէ, այլ կյանքը ապագայի մեջ է։ Եթե դու այսօր ապրում ես չկերտելով քո ապագան, եթե դու այսօր ապրում ես չմտածելով վաղվա օրվա մասին, բայց ինչպես, ոչ թե որ ինչպես Հիսուս Քրիստոսն է ասում, պետք է մտածես, թե վաղը ինչ ուտեմ, վաղը ինչ հագնեմ, վաղը ինչպես ինքս ինձ դրսևորեմ հասարակության մեջ, ինչպես Երևան ցուցադրվեմ, ոչ թե սրա մասին, ինչպես ասում է Հիսուս Քրիստոս։ Ասում է, եթե դրա մասին ես դու ապրում ես աշխարհի վրա, հիշ, նայիր, դրսում դաշտի շուշաններին։ Տես ասում է, ով է ծաղկեցնում այդ շուշանները։ Դաշտում, երբ որ գարունը բացվում է, ինչքան գեղեցիկ է, հազարավոր տեսակ ծաղիկներ կան դաշտի մեջ։ Դու ես ցանել այդ ծաղիկները, չէ։ Դու ես աճացրել, չէ։ Դու ես հոգտարել այդ ծաղիկների մասին, չէ։ Ով է հոգտարել։ Աստված։ Ուրեմն եթե ասում է դաշտի այդքան գեղեցիկ ծաղիկները
այդքան գեղեցիկ տեսք ունեն, բուրավետ են։ Եվ նայելուց չես կարողանում կտրվես նրանց գեղեցկությունից։ Ասում է, որը ընդամենը խոտ է, չէ, չորանալու է, օրերից մեկ օր չորանալու, ժամանակ է անցնելու, ամիս, 2 ամիս, 3 ամիս, եւ վերջացավ։ Այդ խոտը չորանալու է, թափվի, հողի հետ միասին պետք գնա։ Որի մեջ ոչ կյանք կա, ոչ էլ հոգի կա։ Բայց ասում է, երբ որ մարդը արարված է Աստծո պատկերով, Աստծո նմանությամբ, երբ որ մարդու մեջ կա աստվածային ինչ-որ նշույլ, ասում է, այն արարածը, որը Աստված ստեղծեց իրենից, իր մասնիկը պոկեց, դրեց դրա մեջ։ Ինչպես կարող է դաշտի շուշանը, որ ընդամենը խոտ է, դաշտի ծաղրը, որ ընդամենը խոտ է, կարող է այդքան փառքի մեջ պահել Աստված, այդքան գեղեցկություն տալ, այդքան համու հոգ տալ, այդքան մոտավետ դարձնել։ Մարդը, որ իր երակն է, իր ստեղծած արարածն է, ոնց կարող է մարդու մասին չհոգալ։ Ոնց կարող է մարդու ապագայի մասին չհոգալ, բայց այդ մարդն է պետք է լսի, ճիշտ հասկանա, ճիշտ ընկալի Աստծո խոսքը, ճիշտ հետևի Աստծո խոսքի ուղղությամբ։ Ոչ թե ըստ իր պատկերացրածի Աստծուն բերենք կաղապարենք նյութականի մեջ, Աստծուն բերենք կաղապարենք աշխարհի մեջ, Աստծուն բերենք կաղապարենք այս աշխարհի տիրող իրադարձության մեջ, այլ Աստծո խոսքը պետք է փորձել հասկանալ ըստ Աստվածաշնչի կանոնի, ըստ Աստվածաշնչի խոսքի, ոչ թե ըստ մեր հորի բացի, ըստ մեր նեղացած վիճակի, ըստ մեր առաքելության, այլ ըստ Աստծո առաքելության, ըստ Աստվածաշնչի։ Դրա համար Պողոս առաքելն ասում է. մենք ժամանակին հեթանոս ենք, հեթանոսները այդպես էլ ապրում էին, ուտում խմում էին այդ օրվա համար, որովհետև չգիտեին վաղվա օրը կբացվի, թե չի բացվի։ Կարևորը ինչ կան վատ բան կար այդ օրը անեին, պրծնեին, կարևոր իրանք դրանից հաշիվ ստանան։ Հիմա դիմացինը կվիրավորվեր, չէ, վիրավորվի, դիմացինը կստորանա, չստորանա, դիմացին կներեի, չերների, կապ չունի ընտանիքի անդամներ, թե հարազատներ, բարեկամներ, թե մարդկության մեջ եղող որևէ մեկը։ Ասում եմ, եթե այսպես ենք ապրելու մենք այս աշխարհի վրա, այսօր եւ այդ նայեք, այսօր նայեք, որովհետեւ դու փրկագնված ես այդ մեղքից, փրկագնված ես այդ մեղքի ճիրաններից, սատանայի բռնությունից, բայց եթե այսօր է քրիստոնյան պետք է դարձյալ նույն կերպ ապրի, մտածի միայն աշխարհիկի մասին, մտածի միայն ուտել խմել հագնելու մասին, մտածի միայն աշխարհիկ այն փառքի մասին, որը իր անձը պիտի շոհի, ոչ թե ոգի, ասում է դու ողորմելի մարդ ես, հեթանոսից ոչնչով չես տարբերում, որտեղ ապագա չունես, հեռատեսություն չունես։ Եթե այսօր ինչ օրինակ, շատ պարզ մեկ բան, եթե ես ինչ-որ մեկի հետ խնդիր ունեմ, ինչ-որ մեկի հետ խնդիր ունեմ, եւ այսօր տվյալ անձնավորությունը պաշտպանված է ինչ-որ անձանց կողմից կամ հասարակության կողմից, եթե այսօր տվյալ անձնավորությունը պաշտպանված է ժամանակավոր մարդու կողմից, ոչ թե Աստծո կողմից, պաշտպանված է ժամանակավոր մահկանացուների կողմից, ոչ թե Աստծո կողմից, պաշտպանված է մարդկանց գորովական, սենց փառաբանական խոսքերով, բայց ոչ թե Աստծո օրհնության կողմից։ Եվ ես այդ մարդու հետ չունեմ, ընդհարված եմ այս մարդու հետ, ուրեմն պետք է գիտակցել, եթե հեթանոսավարի պետք է մտածել, ուրեմն կարող է դա իմ մարմնի համար փառք։ Բայց եթե քրիստոնյա համար մտածել, պետք է մտածել, որ լավ այսօր այս մարդու հետ այս հարաբերությունն ունեցա, բայց որ հավիտենական չի կարող լինել։ Ժողովուրդը գեղեցիկ խոսք ունի, ասում է սարը սարին չի հանդիպի, բայց մարդու կհանդիպի։ Կարող է այսօր մենք իրար հետ լավ չլինենք, դու մեկ ուրիշի հետ լավ լինես։ Լինում է չէ այսպիսի դեպքեր, ընկերուհիների միջև է լինում, հասարակության միջև է լինում, հարևանների միջև է լինում։
մեր հարևանը մեր հարևանի տամարն է մտնում, սկսում են բամբասել դիմացինի հարևանից։ Բայց չգիտեմ, որ կյանքը բումերանգ է։ Դու որ բամբասում ես դիմացինի հարևանից, երբ որ ստորացում ես, քննադատում ես իրան, որից որ ժամանակին դու սնուցվել ես, որից որ ժամանակին նրա ձեռքից հաց ես կերել, քեզ թվում է, թե որ հիմա այս կողքի հարևանի շնորհիվ մի քիչ ոտի ես ելել, ուրեմն հավիտենապես այդ ֆիզիկական ու նյութականը մնալու է քեզ։ Չի մնալու քեզ։ Օրերից մեկ օր ես հարևանիդ հետ ես ընթարվելու։ Մնալու ես, լքվելու ես, մնալու ես մենակ։ Միշտ պետք է իմանաս, որ պտտվելու է, այն դիմացինի հարևանի մասին, որ քննադատել ես այս հարևանի հետ մեկտեղ, այն դիմացինի հարևանի ստորացրել ես այս հարևանի հետ մեկտեղ, օրերից մեկ օր այդ հարևանի դուռն ես թակել։ Ինչ ես պատասխան տալու այդ ժամանակ, ինչ պետք է ասես այդ հարևանին, որ ինչ ժամանակին ուղեղս մթագնել էր, ժամանակին աշխարհիկ հաճույքներին էի տարվել, սոպուշված կյանքին էի տարվել, այս հարևանիս հետ լավ էի զգում, անուղեղ էի, չէի հասկանում, թե ինչ էի անում, դրա համար է քեզ քննադատում էի, այն մարդուն էի քննադատում, ումից որ մանուկ հասակից այդ հարևանից հետ ես նույն անկողնու մեջ քնել, մեծացել, նույն սեղանի շուրջ նստել, մեծացել, բայց այսօր կարող է ինչ-որ մի հարևան, ինչ-որ մեկ նոր մարդ, կարող է մի քիչ քո քիմքը շոյի, քեզ հաճույքների մեջ բարուրի, դու մոռանաս դիմացինի հարևանի հետ անցած կյանքի ճանապարհը։ Եվ Պողոս Առաքյալի այսօրվա Եփեսացիներին ուղղված նամակը հենց սրա մասին է։ Ասում եմ մենք ժամանակին, որ հեթանոս էինք, հենց նույն վիճակի մեջ նայում էինք, որտեղ հաց կա, այնտեղ կերում էինք, նայում էինք, որտեղ շահ կա, այնտեղ ապրում էինք, բայց չէինք իմանում, որ այդ շահն էլ կվերջանա, այդ հացն էլ կվերջանա, բայց նորից հետ պետք է վերադառնաս հին կյանքին, ինչ պիտի պատասխան տաս, ինչ երեսով պիտի դեմ դուրս գաս, երբ որ մի եղբորդ գցում ես, մի եղբորդ բռնում ես, մի բարեկամիդ գցում ես, մի բարեկամիդ բռնում ես, օրերից մեկ օր տեղերով փոխվելու են նորից։ Է բնականաբար, երբ որ նորից հետ վերադառնաս քո հին կյանքին, քո ինքեցությանը, որտեղ այդպես էլ լինելու է։ Այն ժամանակ, այն մարդուն, ում որ դու փախարակել էիր, ստորացրել էիր, այդ մարդն էլ նույն կերպ է պատասխանելու քեզ։ Նույն կերպ է վերաբերվելու քեզ։ Սա է հեթանոսական կյանքը, հեթանոսական պատկերացումը, ժամանակի մենք այս վիճակի մեջ ենք եղել։ Հիսուս Քրիստոս իր արյան գնով մեզ այս վիճակից դուրս էր բերել, եւ դուրս է բերել, փրկել է, երբ որ մենք ասում ենք փրկված ենք, շատերին թվում է, թե իրենք երկրի վրա սուրբ են, մենք փրկված ենք։ Ինչ մեղք էլ գործել միևնույն է, երբ որ կանչում են Աստված, գիտեն, թե իրանք սրբագործված են։ Ամեն անգամ ես իմ խոսքում միշտ պետք է ամրադարձ կատարեմ հերձվածումականներին, աղանդավորներին, որ այս գաղափարախոսությունը աղանդավորական գաղափարախոսություն է, ովքեր մտածում են, թե երկրի վրա, երբ որ ասում է Սուրբ Գիրքը, դու փրկված ես Հիսուս Քրիստոսի արյամբ, շատերին թվում է, թե մեղք չէ, միջնորդ պետք չէ, էլ եկեղեցի պետք չէ, էլ քահանա պետք չէ, ապաշխարել պետք չէ, մեղքերի թողություն պետք չէ, պատարակներին գնալ պետք չէ, ժամերգություններին գնալ պետք չէ, երկրպագություններին ու աստվածային պաշտպանություններին պետք չէ այլևս մասնակցել, էլ ոչ մեկ չի կարող իր եւ Աստծո միջև միջնորդ դառնալ։ Սկսում ենք արդեն այսպես մտածել, որովհետեւ մեզ մեր պատկերացման փրկվել ենք մենք, արդեն փրկված ենք։ Բայց փրկությունը դա չէ։ Փրկությունը այն է Սուրբ Գրքի գաղափարը, որն է Աստծո խոսքի գաղափարը, որն է, որ մենք հնությունից, հեթանոսությունից, հեթանոսական գաղափարախոսությունից, հեթանոսական ապրելակերպից, հեթանոսական սկզբունքներից ենք ձեր ազատվել Հիսուս Քրիստոսի արյան գնով։
Եվ չենք ապրում այդ օրով, չենք ապրում այդ օրվա հացով, չենք ապրում այդ օրվա փառքով, անգամ մեծահարուստը, որ ինքը հույս ունի իր ուժերի վրա, իր կարողության վրա, ինչքան էլ որ ինքը բարձրանա, վաղը չէ միսօր ինքը կարող է լինի։ Ու ամենաաղկատից է բետարը կա։ Իսկ աղկատը, որ սա կյանքը աղկատ է եղել, կարող է օրերից մեկ օր մեզ հարստանա, որ երկրագնդի վրա այդպիսի հարուստ չլինի, բոլորներ այսպես են եղել։ Դրա համար եմ ասում, կյանքը աստիճան է կամ բումերանգ է։ Դու չես կարող անընդհատ նույն տաշտակի վրա մնալ։ Ուրեմն անընդհատ կյանքը փոխվելու է։ Դրա համար հույսդ մենակ այդ օրով կապես, հույսդ մենակ այդ փառքով կապես, այդ օրվա հաճույքին տարվես, այդ օրվա վայելքին տարվես, ինքդ քեզ հմայվես, ու ապակայի մասին չմտածես, որ գիտես վաղը ապակա կա, վաղը ուրիշ բան կա։ Որ վաղվան օրվա մասին էլ պիտի մտածես, ոչ թե սոպուշվա կյանքիդ մասին, հոգ տանես վաղվա օրվա վերաբերյալ։ Այլ վաղվա օրվա մասին մտածել նշանակում է, թե վաղն էլ այս մարդու երեսը տեսնել մեզ, վաղն էլ այս մարդու այդ հարաբերության մեջ լինել մեզ, վաղն էլ քո կյանքիդ կարգավիճակը փոխվելու է, քո հոգեվիճակը փոխվելու է, քո միջավայրը փոխվելու է, քո հարգանք ու պատիվը փոխվելու է։ Այսօր դու հարգված պատված ես 1 տարի, 2 տարի հետո քեզ ոչ ոք կողքիցդ անցնելով թքելու է նմաստել։ Այսօր դու ստորացված ես, այսօր անցնում քո կողքով ընդհանրապես բարևեր չէին տալի, բայց օրերից մեկ օր կարող է մոտենալ ոտներդ ու ձեռքերդ համբուրել։ Ուրեմն կյանքը բումերանգ է, հա փոխվում է։ Ինչպես կարող ես հույսը դնել միայն այսօրվա վրա։ Ինչպես կարող ես մտածել, որ մենակ այսօրով է Աստված մեզ հույս տվել, մենակ կյանք տվել։ Ուրեմն Հիսուս Քրիստոս մեզ փրկել է, այս կյանքի ճիրաններից է դուրս հանել։ Պետք է տարբերենք քրիստոնեությունը ինչ է, հեթանոսությունը ինչ է, որ չապրենք նորից հեթանոսավայր։ Իսկ Պողոս առաքյալն ասում է, նրանք, ովքեր որ անհնազանդության ոգի ունեն, նրանք, ովքեր որ իրենց շահից հետապնդված են ապրում, ուրանում են, մոռանում են Աստծո խոսքը, որտեղ Հիսուս Քրիստոս ասում է, եթե քո անձը չուրանաս, ինքդ քեզ չուրանաս, չվերցնես քո խաչը ու չգաս իմ հետևից, ինձ արժանի չես։ Ամեն անգամ, երբ որ մենք գտնենք մեղքի մեջ, ամեն անգամ, երբ որ մենք փորձի մեջ գտնենք, ամեն անգամ, երբ որ մենք գտնենք անելանելի հասկացողությունների ու իրավիճակների մեջ, հիշենք Աստծո խոսքը ընդհանուր։ Հիշենք Հիսուս Քրիստոսի խոսքը։ Ինչ է նշանակում դա։ Օրինակ, այսօր որ մեր երկրում տիրող իրադարձություն ես թող որ կայս, պատերազմական, հոգևոր իշխանական չգիտես։ Շատերը գալիս են հարցնում են, Տերը ինչ է լինում, լավ ո՞րն է ճիշտը։ Հիմա որին հավատաս, հիմա ինչպես հավատաս։ Շատ բարձ, շատ հստակ։ Բացում գիրքը։ Ընդամենը 2-3 նախադասություն ընթերցես Սուրբ Գրքի միջից։ Ընդամենը Հիսուս Քրիստոսի խոսքը հիշիր։ Ինչ է ասում։ Ասում է, եթե ինքդ քեզ ավելի շատ սիրես, քան ընկերոջը, ուրեմն դու Աստծո զավակ չես։ Պարզ չէ, հստակ չէ, տրամաբանություն չէ։ Նշանակում է, թե դու քեզ չպետք է շատ սիրես, այլ դիմացին պետք է սիրես։ Ընկերոջը պետք է սիրես, բայց պարտադիր չէ, որ այդ ընկերը սուրբ ու մաքուր ու անարատ լինի, որ դու նոր սիրես։ Երկրորդ խոսքը, ինչ օգուտ, եթե դու դուրս ես գալու փողոց, հպարտ քայլելու ես ու բարև ես տալու, գրկախառնվելու ես, սիրաշահվելու ես եւ սիրաշահելու ես միայն այն մարդկանց, ովքեր որ քեզ են գովում, ովքեր որ քո կողքդ են կանգնած, ովքեր որ քեզ լավն են համարում, մենակ նրանց ես սիրելու։
Մենակ նրանց միջև ես լինելու, մենակ նրանց ես մարդ համարելու։ Օգուտը ո՞րն է, ասում է Հիսուս Քրիստոս, հեթանոսից ինչով ես տարբեր դու։ Պետք է տրամաբանել։ Ուրեմն եթե այս անձնավորությունը այսօր պառակտում են մտցնում քրիստոնեության մեջ, եկեղեցու մեջ, ժողովրդի մեջ, ինչ կանել փորձի ճշմարտությունից խոսել, ինչ կանել փորձի մարդկանց միտքն ու հոգին շահել, իր մոտեցումներով, իր բարի դրսևորումներով, իր ձևական կեղծավոր մոտեցումներով։ Պարզ տրամաբանություն է, մարդուն նայելով չպետք է ճանաչես ճշմարտությունը, այլ Աստծո խոսքով պետք է ճանաչես ճշմարտությունը։ Մարդու խոսքով չէ, որ ճշմարտություն գոյություն ունի։ Մարդու խոսքով չէ, որ քրիստոնեություն գոյություն ունի։ Այլ այդ ճշմարտությունը վաղուց գրված է։ Դրա համար Քրիստոս ասում է, եթե դու փողոցում դուրս ես գալիս, միայն բարև ես տալու նրանց, ովքեր որ քո բարևը կառնում են։ Լավ մարդ ես համարելու միայն նրան, ճշմարիտ մարդ ես համարելու միայն նրանց, ովքեր որ քո պատկերացրած գաղափարախոսությունը իրանց համար հաճելի է։ Քո վարած քաղաքականությունը իրանց համար լավ է։ Քո մոտեցումը իրանց համար լավ է, ասում է ողորմելի ես։ Հեթանոսից ոչնչով չես տարբերվում, դու Աստծո հետ կապ չունես։ Եթե քո անձը չես ուրանում, չես վերցնում խաչը ու չես գալիս իմ հետևից, ես խաչ վերցնես նեղություն։ Խաչը նեղություն։ Եթե դու ապրում ես այս աշխարհի վրա, քեզ զոր չես տալիս նեղություն կրելու, ինչ է դա քեզ չի դզում, ինչ է դա քեզ չի շոյում, ինչ է դա քո անձը վիրավորում է, ուր մնաց քո քրիստոնյա լինելը։ Ասում է, եթե աջ այդիկ ապտակ են տալիս, ձախն է դարձնում։ Բեն չի ասում Սուրբ Գիրքը, արհամարում է Սուրբ Գիրքը։ Բայց եթե քեզ ստորացրել են, քեզ վնասել են, քեզ պատժել են, վատ խոսքեր են ասել, քո ինքնասիրությանն են տվել, բայց քրիստոնյայից պետք է դիմանաս։ Մանավանդ Աստծո խոսքի քարոզող մարդ, թեկուզ, հոգևորական։ Հələ աշխարհին ասես լավ։ Հոգևորական։ Քահանա, բայց դու ինչ ես քարոզում։ Դու ժողովրդին ասում ես աջ այդիկ ապտակ են տալիս, ձախն է դարձնում, բայց քո աջ այդիկ ապտակ են տալիս, ու ձախը չես դարձնում։ Պախարանում ես։ Ընդ որում քո սխալների համար են քեզ ակակում։ Քեզ ասում են խաչը վերցրա արի իմ հետևից, դու չես ուզում են խաչը տալես, չէ, ուզում ես այս աշխարհի հաճույքները վայելես, դու ուզում ես ժողովրդի կողմից փառաբանություններ ստանաս, գովաբանություններ ստանաս, քեզ սիրեն, քեզ հարգեն, բայց դու չես ուզում նեղություն կրես, դու չես ուզում դիմացինի ընդունես, իբրև քեզ համար մեղավոր եղբայր, որտեղ Աստված ասում է, սիրիր քո Տեր Աստծուն, քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ հոգով, քո ամբողջ էությամբ, եւ երկրորդ պատվիրան ասում է, սիրիր քո ընկերոջը, քո եղբորը, քո մերձավորը, քո անձի պես, դու ինքը քեզ ինչպես կսիրեիր, ոչ դու ես սուրբ, ոչ է քո եղբայրը կամ ընկերը, բնական է, բայց պետք է սիրես նրան, հենց մեղքերով, հանդերձ պետք է սիրես նրան, որտեղ եթե չես սիրում, նշանակում է դու գոռոզամիտ ես, դու մեծամիտ ես, դու անհնազանդ ես, նշանակում է դու նորից նույն հեթանոսական մեղքի մեջ ես, քեզ նորից բռնել է այն դևը, որից Աստված ազատագրել էր քեզ։ Շատ պարզ տրամաբանություն է այս աշխարհում տերող իրադարձությունների մեջ, որն է ճիշտ, որը սխալ։ Հիմա այս ամեն ինչը տալիս է մարդկությանը։ Ինքները դատեք, ինքները պատկերացրեք, հիմա որն է ճիշտ, որը սխալ։ Սխալ է այն բամբասանքները, կամ ճշմարտություն է այն բամբասանքները, այն իրողությունները, որ ծավալվում են սրա նրա շուրջ,
սխալ է կամ ճիշտ է այդ իրողությունը, սա պետք է քննենք, թե այն մարդուն կամ այն մարդկանց, ովքեր որ դա տարածում են, ովքեր որ չեն ուզում նեղություն կրել, ովքեր որ հեթանոսական շաբիկը հակած, գարան մորտի հակած գայլեր են, պարզ, հստակ երևում, ուրեմն սրա մասին է Սուրբ Գիրքը խոսում ես անընդհատ ասելով, ովքեր են իմ այլուհիները, ովքեր են այլու եղբայրները, Հիսուս Քրիստոս է ասում, ուրեմն պարտադիր չէ որ նրանք իմ այլունակիցները լինեն, իմ հարազատները լինեն, իմ բանին, հորովելը երկեն, պարտադիր չէ որ իմ ջրաղացին ջուր լծողները լինեն, նրանք չէ որ ինձ իբրև քույր ու եղբայրը, նրանք չէ որ իմ մարմնի անդամակիցները, նրանք չէ որ իմ լավն են ուզում, այլ նրանք են, ովքեր որ Աստծո խոսքը ճիշտ գիտեն, ճիշտ լսում են, ճիշտ ընկալում են եւ ճիշտ մեկնաբանում են։ Հիսուս Քրիստոսի խոսքը հենց սրան է վերաբերում։ Դրա համար դիպուկ հստակ ասեց իր դիմաց կանգնած մարդկանց, ովքեր են իմ այլու եղբայրները, նրանք ովքեր որ Աստծո խոսքը լսում ու կատարում են։ Իսկ նրանք ովքեր որ Աստծո խոսքը լսում են, բայց կատարում են ըստ իրենց կմահաճույքի, ըստ իրենց շահի, ըստ իրենց անձի վերբարձրացման, ոտնահարելով եկեղեցական կանոն, կանոնադրություն, քրիստոնեական օրենք, դարավոր եկած ավանդություն, ինքնություն, սրբություն, հարգանք, պատիվ, եղբայրասիրություն, աստվածասիրություն, նվիրում, այս ամեն ինչը ոտնահարվում է, ուրեմն չի կարող այնտեղ լինել Աստծո ներկայությունը, չի կարող այնտեղ գործել Աստված, այնտեղ գործում է այն դևը, նույն դևը, որը ըստ Պողոս առաքյալի ասում է կար հեթանոսական ժամանակաշրջան։ Ասում է դուք դուրս եք եկել այդ վիճակից, ինչ եք նորից գնում մտնում դրա մեջ։ Ուրեմն այս է պատկանում նաև այսօր ավետարանը մեզ ևս մեկ անգամ հիշեցնելու յուրաքանչյուր քրիստոնյա հավատացյալի, որ եթե ուզում ես ճանաչել ճշմարտությունը, շատ հեշտ է ճշմարտությունը ճանաչել, շատ հեշտ է, բացեք Սուրբ Գիրքը, հետևեք այն բոլոր քարոզները, որ Կիրակի օրերին մատուցում են, նշում արեք ձեր մոտ այդ օրվա քարոզից ստացած մեկ բառ, մեկ նախադասություն, այն ամեն գաղափար միտք, փոքրիկ միտք, որը ձեզ կյանքի ուղեկից կարող է դառնալ։ Շատ կարդացեք Սուրբ Գիրքը, եւ երբ որ չեք հասկանում Սուրբ Գիրքի միտքն ու գաղափարը, խորհրդակցեք եկեղեցականի հոգեվորականի հետ։ Խորհրդակցեք, ինչի մասին է սա, ինչի համար է Հիսուս Քրիստոս ասում օրինակ, եթե քո մորը, քրոջը, եղբորը, հարազատը, բարեկամին ինձանից առավել սիրես, ինձ արժանի չես, ինչ է սա ցույց տալիս։ Ոչ թե որ պետք է բռնես հորն ու մորը դուր անաս։ Ոչ թե պետք է ստորացնես եղբորը, սրա մասին չէ խոսքը, ճիշտ պետք է հասկանանք Աստծո խոսքը։ Այլ նրա մասին է, որ ովքեր որ քո հորովերը երկում են, ովքեր որ քեզ համար դուդուկ են նվագում, ովքեր որ քո քիմքը շոյում են, որոնց դու թեկուզ համարում ես հայր, մայր, քույր, եղբայր, բարեկամ, հարազատ, եւ նրան շահով ես հետապնդված, ուրեմն դու Աստծուն արժանի չես։ Բայց եթե թեկուզ քույրը դե մայրը դե եղբայրը հարազատ է, բարեկամ դե, քեզ դարձի բերելու համար քո շահով հետապնդված չէ, թեկուզ եւ անցնում դառնում են քեզ ըզում է, որ շտկվես, որ ուղղվես, որ ճիշտը խոսես, ճիշտը անես, ճիշտ քայլ անես, այն նա է որ մայրն ու եղբայրն այդ ժամանակ, երբ որ դու հարգես ու սիրես այդ կնոջը, այդ հորը, այդ մորը, այդ քերոջը, եղբորը, սիրած կլինես Աստծուն։ Ուրեմն Աստված քեզ համար բարձր կլինի։ Ուրեմն Աստծուն հասկանալ է պետք, ընդամենը հասկանալ է պետք։ Ինչպես հասկանանք Աստծո խոսքը, որ հակառակ չընկալենք։ Դրա համար ճիշտ մեկնություն։ Իսկ ճիշտ մեկնությունը միայն
կարող ես տեսնել, կարող ես գտնել եկեղեցում։ Այդ եկեղեցում ճիշտ քարոզչության ժամանակ, որը համահունչ կլինի, համապատասխան կլինի Աստվածաշնչի խոսքը։ Ուսի եւ մեզ եւս մեկ անգամ Աստված այսօր պատկամեց ուշիմ լինել, ուշադիր լինել, ասում է լսեք, թե ինչ եք լսում, ինչ եք տեսնում, ինչ եք խոսում, ամեն մի Աստծո մասին խոսածող չէ, որ ճշմարտություն է խոսում։ Ամեն Աստծո մասին փառաբանող չէ, որ ճշմարտություն է խոսում, ամեն խաչակնքող չէ, որ քրիստոնյա է։ Անցնում են, չէ, մարդիկ, օրինակ, կիրակի օրը, ես կամ ես եկեղեցու դիմաց, կամ ցանկացած եկեղեցու դիմաց ու նայես։ Կիրակի օրը, պատարագի օրը։ Անցնում են նայում են եկեղեցու մի հատ խաչակնքում ասում, անցնում նայում են եկեղեցու մի հատ խաչակնքում։ Ինչքան մադուր տեսան, ինչքան խաչ տեսան, ինչքան թուփ տեսան, ծաղ տեսան, կամ խաչակնքում ասում են։ Խաչակնքներ անցնելով դրանով ասում չես զարմացնի։ Դրանով կյանքը չես փոխի։ Ուզում ես 366 անգամ 7 վերքի կողով անցի ծնգի, հելի խաչակնքի, ծնգի, հելի խաչակնքի։ Դրանով հավատքը չի փոխվի, ոչ է կզորանաս, ոչ է օրհնություն կստանաս։ Այդ եկեղեցին մտնելով, Աստծո փառքին ու փառաբանքին մասնակից դառնալով, պատարագին մասնակից դառնալով, ապաշխարելով, մեղքերի թողություն ստանալով, հաղորդվելով, Աստծո խոսքի քարոզչությունը լսելով։ Այդ մավոր կես ժամից ավել սպես բարբաճում են, խոսում են, հրպուրում։ Ուրեմն այս խոսքի մեջ ինչ-որ մի բան տեսնելով պետք է դարձիկաս։ Ոչ թե դրսից անցնելով, խաչակնքվել անցնել։ Խաչակնքվել անցնել։ Կամ գալ մտնել եկեղեցի, նայ սպատարակների ընթացքում ցանկացած սպայ կա, ցանկացած մեկ վայրում կա։ Քրիստոնյայի մտել են եկեղեցի, մտնում եք մի երկու հատ շուտ մոմ վառնում եք, մի հատ խաչակնքում եք, մեր աղոթքը ասեցինք, լավ հասկացանք։ Սենց մի երկու րոպե նիստ կանում նայում են տեսնում թե այս տերները ինչ է խոսում։ Ու դառնում գնում։ Սրանով հավատացած չդառնաš։ Սրանով կյանքը չփոխվեց։ Դու սրանով չես մաքրվի, սրանով երկինք չես մտնի, դրախ չես մտնի։ Դու ապաշխարած չես դառնա։ Ուզում է հազարատ մոմ վառես, հազարատ խաչակնքված լինես։ Բայց եթե պատարագի, բուն պատարագի խորհրդի մասնակից չես, խոսքն ու շնորհը ստացած չես, հաղորդության մեջ չես դու պատարագի։ Քո այդ վառածդ մոմը կամ մի հատ աղոթ կամ դիզու իմաստ չունի։ Բացարձակ Աստծո կողմից չընդունված։ Աստծո կողմից ընդունված կլինի պատարագին հաղորդվելը, հաղորդակից դառնալը։ Կարող է պատրաստ չես սուրբ հաղորդություն ճաշակել։ Ճաշակելու պատրաստ չես, բայց որ պատարագին ներկա ես, պատարագի խորհրդի մեջ ես, արդեն իսկ հաղորդվում ես։ Ուրեմն ճիշտ էլ պետք է հասկանանք, ուրեմն նրա մասին չեմ ասում, թե պարուտադիր, ամեն կիրակի, ամեն պատարագի, ուրեմն պետք է մոտենանք հաղորդություն ճաշակել, այլո անհրաժեշտ է մոտենալ հաղորդություն ճաշակել, որպեսզի Քրիստոս բնակվում է, բայց եթե դու արժանիք չես գտնում քեզ, նախապատրաստված չես, գիտակից քրիստոնյա ես, յաբախտնա չես մոտենում հաղորդության ուղղակի այնքան, այդ գիտակցաբար ես մոտենում, բայց միշտ պատարագին ներկա ես, խորհրդին մասնակից դառնում ես եւ հաղորդվում ես, արդեն իսկ Տիրոջ խոսքին հաղորդվում ես, Աստծո խոսքին հաղորդակից ես։ Ուրեմն դա էլ է բավական։ Ուրեմն դա էլ է քեզ համար շնորհ, դա էլ է քեզ համար մեծ բան, դա էլ է քրիստոնյա համար մեծ բան։ Ոչ թե գալ մտնել երկու հատ մոմ վառել, մի հատ խաչակնքվել դուրս գնալ, կամ ասել եկեղեցի կողմից մի հատ խաչակնքվել, ելնել աստիճանների մոտ հասնել, մի հատ սերտ առնել, նկարվել, տանել տունը ցույց տալ, որ գնացել էի եկեղեցի։ Դու եկեղեցի չես գնացել, գնացել ես նկարվել։ Եկեղեցի մտնողը մտնում է արարողության մասնակից դառնալու, ապաշխարելու, հաղորդվելու Տիրոջ խոսքի հետ։ Ոչ թե մտնում է նկարվելու համար, երկու հատ մոմ վառելու համար։ Դրա համար էլ այսօր այս վիճակը եկել։ Այսօր ճշմարտությունը այդպես է չեն հասկանում, չեն պատկերացնում։ Այս երկրի մեջ որն է վերջը ճշմարիտ, ով է ճիշտ, ով սխալ։ Չեն հասկանում։ Չարը թարցը չորից չի տարբերում։ Ինչի չեք հասկանում, որովհետև եկեղեցու մեջ հաղորդակցության մեջ չեք եղել։
ժամանակին եւ մինչեւ այսօր։ Իսկ նրանք, ովքեր եկեղեցու մեջ հաղորդակցության մեջ են, ուշադիր նայեք, ուրիշ անգամներ է եղել ասա։ Ովքեր եկեղեցու մեջ հաղորդակցության մեջ են, ինչ որ չափով լավ էլ տիրապետում են իրավիճակը։ Լավ էլ հասկանում են, ով է ճիշտ ով սխալ։ Իսկ ովքեր որ կիսով չափ են, էլի գալիս են պատարակների, արարողությունների բաների, զգ մասնակցում են, հաղորդակից են, բայց կիսով չափ։ Այդ մարդկանց էլ, երբ որ ուշադիր ես նայում, շատ հազարավոր մարդկանց հետ եք շփվում գիտեմ։ Ուշադրությամբ նայում ես, ով է ժամանակին այն հավատացյալի կողքին եղող այն հավատացյալը, ով որ միշտ երկու հավատացյալ մտնում են եկեղեցի, նայում ես, մեկը իրապես մաքուր հավատացյալ է, մեկն էլ ընդհանրապես ուղղակի։ Այդ օրը ազատ ժամանակ մտել է եկեղեցի։ Կամ թեկուզ ամեն կիրակի ցանկություն ունի մտնելու եկեղեցի, բայց ինքը տեղում չէ, իր ֆուտբոլը տեղում է, բայց ինքը տեղում չէ։ Հոգով ներկա չէ։ Երբ որ այսպիսի իրավիճակներում այդ երկու հավատացյալները կանգնեցնես իր կողքին ու հարց տաս, մի հավատացյալը տարուբերվում է ճշմարտության մեջ, որտեղ ինքը ներկա չի եղել։ Ինքը կերպարով է ներկա եղել, ֆիզիկապես է ներկա եղել, հոգով ներկա չէ։ Այդ անձնավորությունը տարուբերվում է ճշմարտության։ Իսկ ով որ ռեալ իրապես ճշմարիտ քրիստոնյայի հավատացյալ, ինքը լավ է հասկանում է, ով է ճիշտ, ով սխալ է կյանքում։ Իր լավն էլ գիտի, վատն էլ գիտի։ Կյանքի իրականության ճշմարիտ դուրը որն է, որը բացի, որը չբացի։ Իրան բերես 10 հատ բան դնես իրար դիմաց, ասես սրանից որ մեկն է քեզ օգտակար, ինքը գտնի իր օգտակարը, որտեղ այնքան է լսել ասող խոսքին գիտի որն է ճշմարիտ։ Բայց այն մարդը ով որ տարուբերվող է կամ մշտական եկեղեցում է թեկուզ, բայց ֆիզիկապես է եկեղեցում, այդ մարդուն երկու տարբեր իրեր մոտեցնես եւ ասես սա սրանցից մեկը քոնն է, ըստ քո շահի, որն է քոնը ինքը չի կարող տարբերել։ Սկսի մոլորվել։ Երկու դուր ցույց տաս, արդեն կմոլորվի, չգիտի որ դռնով մտնի ներս։ Բայց ճշմարիտ հավատացյալին 10 դուրեր ցույց տաս, ինքը իր դուրը գիտի որտեղ է։ Ուրեմն այս է ճշմարտությունը Աստծո խոսքի, որ պետք է գալեք, պետք է հասկանաք։ Այժմ եւ հավիտյանս։